ինչպես ասել եմ, մեծը Շիրազը թող գարունները գան, չգնան։ Իսկ դեր ավար հարկ է, որ գարունը կրենք մեր հողում։ Օլիմպիական չեմպիոններ Ալբերտ Ազարյան, Արթուր Ալեքսանդրյան, հարգելի հյուրեր և ներկաներ, սիրելի ուսանողներ, հարկավոր է ուժ գտնել մեր մեջ և յուրաքանչյուրս մեր ոլորտում, մեր մասնագիտության մեջ պետք է անեին առավելագույնը։ Եվ այս ֆոնի վրա առանձնահատուկ է դառնում այսօրվա միջոցառումը, որը նպատակ ունի համախմբելու, արժևորելու, մեծարելու, խրախուսելու Հայաստանի ֆիզիկական կուլտուրա և սպորտի պետական ինստիտուտի ուսանողներին, շրջանավարտներին, օլիմպիական չեմպիոններ Ալբերտ Ազարյանի, Արթուր Ալեքսանդրյանի, Արմեն Նազարյանի անունով, օլիմպիական փոխ-չեմպիոն Ստեփան Սարգսյանի, Եվրոպայի չեմպիոն Մարտին Բերբերյանի, Հանրապետության վաստակավոր մարզիչ Յուրի Բաբայանի և աշխարհահռչակ բռնցքամարտիկ աշխարհի չեմպիոն Արթուր Աբրամի անունով։ Կրթատոշակները կտրամադրվի Մուրադյան և ընկերներ հիմնադրամը։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում պարոն Մուրադյանին և մյուս գործընկերներին կրթատոշակը տրամադրելու համար և հույս հայտնում, որ մեր ուսանողները ամեն ինչ կանեն արժանի ունելու այս մեծ պատվին։ Կրթաթոշակին է արժանանում ըմշամարդի միջը 23 տարեկանների աշխարհի չեմպիոն Արմեն Մելիքյանը։ Կրթաթոշակին է արժանանում ըմշամարդի միջը 23 տարեկանների աշխարհի չեմպիոն Արմեն Մելիքյանը։